Առավոտյան վազք, ձգումներ, ֆիզիկական այլվարժություններ։ Սա կապի զորքերի պետ, կապի և ավտոմատ կառավարման համակարգերի վարչության պետ, գնդապետ Վիգեն Մկրտչյանի ծառայողական հերթական օրվա մեկնարկն է, որը վաղուց արդեն նրա համար դարձել է ապրելակերպ։ Ֆիզիկական կարողությունների ամրապնդումն ու սպորտով զբաղվելը մեկ կարևոր նպատակ ունեն, որպես հրամանատար մշտապես լինել բարձր մարզավիճակում և օրինակ ծառայել ենթականերին։ Կարծում եմ առավոտյան դա այն հարմար պահն է, երբ որ կարող է հրամանատարը մի քիչ ժամանակ տրամադրել իրեն, որովհետև օրվա ընթացքում արդեն հաստատ էլ չի լինի այդ հարմար պահը, որ կարողանա զբաղվես ֆիզիկական պատրաստվածությամբ։ Առավոտյան մարզումից անմիջապես հետո գնդապետ Մկրտչյանն ուղևորվում է Պաշտպանության նախարարության վարչական համալիրի իր ծառայավայր։ Սովորականի պես այստեղ նրան դիմավորում է օրվա հերթապահը, զեկուցում ծառայության խնդիրները։ Աշխատանքները, խնդիրները, հիմնական թերությունները որոնք որտեղ են։ Վիգեն Մկրտչյանի ծառայողական օրը խիստ հագեցած է։ Շնորհակալություն։ Բազմաթիվ փաստաթղթեր, կարգադրություններ, որոնց պետք է անձամբ ծանոթանա, ուսումնասիրի ծառայությանն առնչվող բոլոր խնդիրները և իհարկե կայացնի որոշումներ։ Իրականում աշխատանքային օրը շատ բազմազան է լինում, օրվա ընթացքում անհրաժեշտություն է առաջանում շատ որոշումներ կայացնել, ցանկացած կայացրած որոշում հասնում է մինչև զորամիավորում, մարտական դիրք, զորամաս, որոնց լուծման համար արդեն ենթականները զբաղվում են և մեզանից կախված կայացրած որոշումները փորձում են կյանքի կոչել։ Նան մնացորդ նվիրումն է մեզ ամենօրյա աշխատանքային գործունեության մեջ ուժ ու եռանդ տալիս, որ մենք կարողանանք ծառայել մեր հայրենիքին, մեր ժողովրդին։ Ծառայելու գնդապետի որոշումը պատահականության արդյունք չէ։ Ծնունդով արդեն իսկ պատանին, ականատես լինելով հայրենի քաղաքի հրետակոծությանը, որոշում է զինվորագրվել հայրենիքի պաշտպանությանը։ 2000 թվականին ընդունվում է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան, գերազանց առաջադիմությամբ ավարտում ուսումը և անցնում ծառայության։ 2.5 տասնամյակ նվիրումով կատարելով զինվորական իր պարտքը, պատվով հաղթարելով բոլոր փորձությունները։ Բարձ ճանապարհին կարող եմ առանձնացնել գնդի հրամանատարի պաշտոնը, ամենադժվար, ամենապատասխանատու պաշտոններին զբաղեցրած, կարելի ասել, զորային օղակում, որ ամեն ինչի համար պատասխան ես տալիս դու։ Դժվար էր, բայց կարացել ենք մի համոր ուժերով, լինելով մեծ ընտանիք, զորաբաժանման հրամանատարների հետ համատեղ ջանքերով կարացել ենք մեզ առաջադրված բոլոր խնդիրները բարձր մակարդակով լուծելու և կատարելու։ Ինչի վառ արդյունքներ 44-օրյա պատերազմում զորամասի կողմից կատարած մարտական առաջադրանքները ողջ ծավալով, որի համար զորամասը արժանացավ մարտական շքանշանի։ Ինձ հետաքրքիր է այս պայդրության մեր խնդրարույց հարցերը։ Կապի զորքերի վարչության ղեկավարի պաշտոնը ստանձնելու պահից գնդապետ Մկրտչյանն էլ ավելի մեծ ջանասիրությամբ է կատարում իր առաքելությունը։ Ամենօրյա քննարկումների արդյունքում այստեղ ընդունված յուրաքանչյուր որոշում ուղիղ ազդեցություն է ունենում բանակային զորամիավորումներից մինչև ամենահեռավոր ու բարձր մարտական հենակետերի անձնակազմերի ծառայության վրա, ուստի գնդապետի պատասխանատվությունը ծառայության հանդեպ կրկնապատկվել է։ Ձմռան նախապատրաստման մեր հաջորդ կարևորագույն խնդիրը դա տեսադիտարկման համակարգի նախապատրաստումն է ձմռան ժամանակահատվածի համար։ Նրա հետ կապված նույնպես պարոն Սարգսյան անհրաժեշտ է բարձրացնել ողջ պրոբլեմային հարցերը ոլորտի։ Առաջնային նպատակներից մեկը ընդհանուր կոլեկտիվը լինի մեկ ընդհանուր մեծ ընտանիքի նման, որը ինձ հաջողվել է կապի վարչությունում տենց եղել էր, և մենք շարունակում ենք նախկին ավանդույթները, մեծ ընտանիք, մեծ ընդհանուր կոլեկտիվ, որի բոլոր ջանքերը ուղված են ընդհանուր խնդիրների լուծման, հաղթարման համար։ Կապը զինված ուժերում ամենակարևոր դերակատարումն ունի որպես զորատեսակ, այն ապահովում է ամբողջ զինված ուժերի կառավարումը, որ առանց որի ուղղակի համազորային հրամանատարները չեն կարող ղեկավարեն մարտը։ Ինչպես այլ զորատեսակները, այդպես էլ կապի զորքերը ժամանակի ընթացքում կարիք են ունենում թարմացվելու, ժամանակին համահունչ քայլելու։ Բնականաբար կապի զորքերում էլ այդ աշխատանքները շարունակվում են, կարելի ասել ամենամսյա ռեժիմով։ ուսումնասիրում ենք աշխարհում նոր տեխնոլոգիաները,
եւ որը փորձում ենք նման ձևով զարգացնել, կիրառել, դարմասնել, այդ թվում նաեւ մեր զորքերում, մեր զորատեսակում։ Երբ որ հնարավորություն է ստեղծվում, անմիջապես մասնակցում եմ զորամասի առօրյային։ Ճանապարհին գնդապետից հետաքրքրվում ենք, ինչպիսին պետք է լինի զինվոր հրամանատար շփումը։ Զինվորներից հետ ծառայել եմ որպես եղբայր, որպես հայր, որպես ծնող։ Այդ հոգատարությամբ, այդ սկզբունքով եմ ծառայել։ Կարծում եմ, 2 տարով զինվորը գալով բանակ դառնում է հրամանատարի զավակը։ Ու հրամանատարը պարտավոր է վերաբերվի սեփական զավակի նման, իրականում տենց պետք է վերաբերվի։ Զինվորական անձնակազմն այս պահին բացազատված է ըստ ուսումնական կետերի։ Տղաները 1 ամիս առաջ են համալրել զինուժի շարքերը եւ արդեն հմտանում են կապավորի մասնակցության մեջ։ Բարո՜ւ ձեզ, պարոնակ զինվորներ։ Ողջույն, պարոն գնդապետ։ Ո՞նց եք։ Ինչքան վաղ է ծառայում։ 2 ամիս հարմարվել ես։ Զորամասում Առուրյան հագեցած է, հրամանատարի հետ շրջում ենք ուսումնական կետերով, ծանոթանում հայրենիքի պաշտպանների դրամատրություններին։ Համաձայն դասացակի կիսամյակի պարապմունքներն են մասնագիտական, այստեղ դպրոցի անձնակազմից էին, ուսումնական դպրոցի անձնակազմից էին ընդգրկված պարապմունքների, ուսումնական դպրոցը ավարտելուց հետո ծառայությունը շարունակելու են իրենց արդեն նախորոք որոշված զորամասերը։ Գնդապետ Մկրտչյանը մշտապես առաջնորդվում է զինվորի կողքին լինելու, նրա ծառայությունն առավել արդյունավետ դարձնելու սկզբունքով։ Ուստի շաբաթական մի քանի անգամ զորամասեր նմանատիպ այցերը պարտադիր են։ Կապավորի մասնագիտությունը լավ սովորեք։ Լավ սովորեք, որ կարանաք զորքերում այդ ամեն ինչը օգտագործեք։ Ձեզ բոլորիդ բարի անփորձանք ծառայություն եմ ախտում։ Պարոնակ զինվորներ, բարքով, պատվով ծառայեք անուն հայրենիք։ Լավ մնացեք։ Զորամաս կատարած այս ընթացքում հրամանատարը կարգադրում է նկատած թերացումները վերացնել ըստ առաջնահերթության։ Զինվորներին էլ հորդորում է լինել ուշադիր եւ երբեք չթուլացնել զգոնությունը։ Եթե զինվորը սպան, դասակիր հրամանատար, գումարտակիր հրամանատար, շարքային կազմ, պայմանագրային կազմ միական չի, իրենք հասկանան ինչի համար են ծառայում, ինչի համար են հակնում համազգեստը, կարծում եմ տվյալ ստորաբաժանմանը հաղթարող չի լինի։ Իրենք մշտապես պատրաստ կլինեն իրենց առջև դրված խնդիրը բարձր մակարդակով կատարելու։ Պարտականությունները լիարժեք կատարած ու ևս մեկ օր հայրենիքին նվիրած գնդապետ Վիգեն Մկրտչյանը օրվա ավարտին արդեն տանն է։ Կինը 2 դսրելն ու ընդամենը 3 ամիս առաջ տնված որդին իրեն են սպասում։ Օրինակելի սպան հայրենիքի նվիրյալ զինվորն ընտանիքում նույնպես իր առանձնահատուկ և ընդգծված դերն ունի։ Գիր կարդացիր, իսկ դու Էրիկա ջան։ Չեն հանձնարարել։ Իսկ պապան, որ հանձնարարել էր, չկարդացիր, հա, վերջը։ Հա։ Նախավերջի պաշտոնում կամ դրանից առաջ զբաղեցրած պաշտոններում, երբ որ իհարկե ուշուշ էի գալիս, շաբաթ դեր լինում, որ չէի գալիս դու շաբաթ կիրակի, մանավանդ լարված իրավիճակներում լինում էր ամիսեր անցնում, դու չէի գալիս, եւ եթե ստացում էր հնարավորություններ ընձեռում, գալիս ենք տենց մեկ օրով տուն տան անդամներին տեսակցելու, ամեն առաջի հարցը երեխեքի լինում էր, պապ երկար ես մնալու։ Դե բնականաբար սկզբից ասում եմ, այո, երկար եմ մնալու, առավոտ չու զարթնում եմ տեսնեի պապան չկարդ։ Մտնելով ընտանիք, մի անգամից կարելի ասել մոռանում ես առօրյա ծանր հոգսերը, խնդիրները եւ փորձում ես արդեն հանգստանալ, ընտանիքի հետ սպավել, մի փոքր ջերմություն տալ ընտանիքի անդամներին, որոնք ամբողջ օրը սպասում են այդ ջերմությանը։ Այժմ էլ ծառայության բերումով գնդապետը տնից շուտ է դուրս գալիս, երբ զավակները դեռ քնած են։ Օրվա ընթացքում, ինչպես աղջիկներն են ասում, հայրիկին շատ են կարոտում։ Ուրախ եմ, որ ծառայում է հայրիկս եւ միշտ հպարտացել եմ։ Իրականում, եթե հասկանում եմ, որ հայրիկս առնում է համ հայրենիքի, ամեն ինչ ներելի է։ Շատ հոգատար է, շատ ընկերասեր է ու իր հետ շատ հաճելի է խաղեր խաղալ։ Գնդապետի կինը, որը նույնպես ծառայում է պետությանը, հաճախ ընտանիքի հոգսերը միայնակ է իր ուսերին տարել, թիկունք դառնալով ամուսնուն ու այդ կերպ նույնպես նպաստելով հայրենիքի բարօրությանը։
շատ հպարտ եմ, որ հայ սպայի կին եմ, առավել ևս, որ Վիգեն Մկրտչյանի կինն եմ։ Պարտականությունը միասին ենք տարել, ես ընտանիքում ինքը հայրենիքին նվիրված սահմանին, իհարկե դժվար է եղել, բայց միասին ենք հաղթահարել բոլոր փորձությունները, և ես կարծում եմ, որ եթե միասին ես, ընտանիքը միասնական է, կասեր և ջերմություն, ապա կարողանում ենք այդ ամեն ինչը հաղթահարել։ Հայրենիքի պաշտպանությունը պայմանավորված է ընտանիքի պաշտպանությամբ։ Հայրենիքը պաշտպանելով դա ապահովում ես երեխաների անդոր քունը, ապահովում ես քո ընտանիքի սեփական ընտանիքի անվտանգությունը, և կարծում եմ դա արդեն մեծ ուժ է տալիս, որ կարանաս այդ դժվարությունները հաղթահարես։ Ուենց այս գիտակցումով, հայրենիքի հանդեպ անսաման սիրով ու նվիրումով և ընտանիքի անմիջական աջակցությամբ գնդապետը ծառայել և շարունակելու է ծառայել։ Վիգեն Մկրտչյանը ինքն էլ առաջին աստիճանի մարտական խաչ շքանշանի ասպետ է։ Բարձրաստիճան սպայի ցանկությունն է բոլոր կարողություններն ու մասնագիտական գիտելիքները ի սպաս դնել Հայաստանի Հանրապետության հզորացմանն ու հարազատ ժողովրդի անվտանգությանը։ Լաուրա Մամյան, Ռուբեն Նացականյան, Զինուշ։